Վարպետ, ընկերները, հարազատներն Իսահակյանին այդպես էին դիմում։ Հայ մեծանուն գրողը գովերգել է հայրենիքը, հայրենի բնությունը, բայց ինչպես գրողների միության նախագահն է ասում, Իսահակյանի հայացքը միշտ դեպի արևելք էր։ Իսահակյանի 30-ից ավելի առակները, լեգենդները, հեքիաթները Գարուն Սարգսյանը հավաքել է մեկ գրքում ու թարգմանել պարսկերեն։ Մեծ մանասերս է, մեծ արդեն Վարպետ է, բայց Պարսկաստանում շատ ճանաչված չէ։ Հակառակ այն դեպքում, որ աշխարհում ճանաչված է, բայց Պարսկաստանում ճանաչված չէ, որովհետև քիչ է թարգմանվել պարսկերենի։ Իհարկե, դեռ 80-ական, 60-ական թվականներից թարգմանություններ ունեցել է պարսկերենի, բայց քիչ են եղել։ Եվ դա չի կարող պարսիկ ընթերցող մի համապարփակ կազմի, գաղափար կազմի Սահակյանից, դրա համար որոշեցի մի հատ հատոր գոնե մի 300 էջանոց հատոր լինի։ Բացի Սահակյանի ստեղծագործություններից գրքում իրանցի ընթերցողը կգտնի նաև արխիվային լուսանկարներ, ինչպես նաև կենսագրական հետաքրքիր փաստեր։ Հեղինակը վստահեցնում է, երկու բարեկամ ժողովուրդների գրականությունը նմանություններ ունի, նման են խրատները, պատմությունները։ Գարուն Սարգսյանը մեծ ավանդ ունի իրանցիներին Հայաստանին ծանոթացնելու գործում, հայոց պատմությունը նա է թարգմանել մեզ համար, որից օգտվում է մեր գիտական հանրությունը։ Պատմագրությունից զատ գեղարվեստական մի շարք գործեր է թարգմանել, և սա հերթական փայլուն աշխատանքն է, որով մեր հասարակությունը կբացահայտի ևս մեկ հայ հանճարի։ Մեր և պարսիկ ժողովրդների գրականության դաշտը, կարելի ասել, իրար շատ մոտիկ են մարդասիրության, բնասիրության, պատմության թեմաների ճշգրիտ արտացոլման և իհարկե խորը բնապիլիսոփայության, այնպես որ Իսահակյանի պարսկերեն ժողովածուն մեծ լայն թափով կներկայացնի մեր մտածողության բազմաթիվ ծիրերը։ Կարևորելով թարգմանիչների կատարած աշխատանքը, Իրանի դեսպանատունն առաջիկայում կհիմնի Սադիի մրցանակ, որն ամեն տարի կտրվի լավագույն հայ թարգմանչին։ Էլեն Սարգսյան, Հովհաննես Քյուրքչյան, Լուրեր։